անդրադառնալ կայքին, ուզում եմ նշել, որ հայ առաքելական եկեղեցին նաև մի շատ կարևոր տոնակատարություն էր անում այսօր և Դալիճում նաև ունենալով մեր Հրազդանի Մայրամաստվածածին եկեղեցու Սուրբ Հոգևոր Հովիվ Տեր Քահանա Համազասպ Գրիգորյանը սիրով ուզում եմ ձեզ ևս այստեղ հրավիրել և բացման խոսքը մինչև կայքի բացումը կանենք ինձ համար շատ կարևոր է որպեսզի հոգևոր սնունդը լինի առաջնային, հոգևոր աշխատանքը լինի առաջնային և հետո նոր մնացյալ թվացյալները։ Բոլորս հայր մեր աղոթքը գիտենք և բոլորս իրար հետ հայր մեր աղոթքը բարձրաձայնենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես սեարքեյություն քո, Եղիցին կամք քո, որպես հերգինս և երկրի, ըս հաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ պրկիած մեզ իչարեն, զիքո արքեյություն և զորություն և պարք հավիտյանս, ամեն, օրնես և սրպեսիս գիրակտս և սանպելիս, այլևս սերնանակիցս անվան հոր և որդվո և հոգնիսը, կաշակեսու պահողյան ծկերակուրս, որ պարքևյալ ես մեզ իտիարն է, օրնյալ է դրի պարքևս յուր, ամեն։ Մի քանի րոպեով ուշադրությունը սևեռենք այս պահին էկրան, բայց մինչ էկրանին գնայինք այստեղ եմ ուզում հրավիրել Արխաբլոկ լրատվական կայքի գլխավոր խմբագիր Մարի Եգորին, ում հետ համատեղ սկսել ենք այս ամենը 2013 թվականից, խնդրում եմ ծափահարություններ, այդքան էկրաններից այն կողմ աշխատանքները, որոնք որ արվում են թե մրցանակաբաշխությունների հետ կապված և թե առհասարակ Մարինեի գեղեցիկ մտքի թռիչքներն են լինում նաև։ Եվ ուզում եմ նաև շնորհակալություն հայտնեմ Աշոտին Իսրայելյան, ով ինձ նվեր արեց այս գեղեցիկ օրով և միջազգային հարթակ մտցրեց նաև Արխաբլոգը։ Ողջունում եմ բոլորիդ, իսրտե շնորհավորում եմ ձեզ Արամ ջան, ես վստահ եմ այսօր դուք ինքան բարեմաղթանքներ եք լսել, չեմ կարող կրկնվել կամ ինչ-որ մի բան ասել, որ ձեզ չեն ասել։ Միայն կմաղթեմ, որ այդ մաղթանքները հազարապատկվեն և վերադառնան ձեզ երկու եղբայրներիդ, կայքի և առհասարակ մեր գործունեության մասին խոսելուց մի դրվագ կա, որի մասին ես անպայման ուզում եմ ասել ու պատմել։ 2013 թվականին ես ու Արամը նախաձեռնեցինք մեր առաջին գործունեության, այսպես ասած, հանդիպումը, քննարկումը, մեր հանդիպում քննարկումը տեղի ունեցավ Հրազդան քաղաքում 13 դպրոցում և հանդիպումը այսպես էր վերնագրված, մի գավաթ թեյ Էմին Տերյանի հետ, այո, Տիկին Հարությունյանի գլխավորությամբ, ուզում եմ ուղղակի մաղթեմ, որ մեր կայքը այսուհետև գործի անխափան, ծառայի միայն ի նպաստ մեր հայրենիքի, ի բարօրություն մեր հայրենիքի, թող մեր հայրենիքը լինի խաղաղ, մենք էլ այսպես կարողանանք համախմբվել սեղանների շուրջ, զարգացնել մեր երկիրը, մշակույթը և իհարկե Արամ ջան դու մեզանից անպակաս։ Կրկին անգամ շնորհավոր։ Շնորհակալ եմ շատ և միասին, Մարի, միասին արի այդ հաշվարկով ուշադրությունը էկրանին։ Դու մեր բլոկ արխան, լույս ես հավատա, մի նոր պատմության, զարդես դու վաղվա, դու մեր բլոկ արխան, լույս ես հավատա,